Բոլորին ձեր հետ է Մաշան։ Այսօր մտածել եմ շատ-շատ թույն վիդեո, ձեզ հաստատ շատ դուր կգա։ Այսօր ունենք այստեղ այսպիսի սուտի դետեկտոր եւ խնդրում եմ մեկնաբանություններ, որոնք ինձ շատ-շատ են տալ։ Տալիս։ Այդ հարցերին պատասխանելու եմ սուտի դետեկտորով։ Դե ինչ, գնացինք։ Առաջին հարցը՝ վաճառես ալիքդ ինչ-որ գումարի դիմաց։ Ոչ, ես իմ ալիքը չեմ վաճառի ոչ մի գումարի դիմաց։ Այո։ Ավելի շատ կաշխատեմ։ Կանաչ, տեսակ։ Ես ու չեմ խոսում։ Հիմա կարդամ հաջորդ հարցը, այստեղից ենք նայում։ Նեղվում ես, երբ քեզ խեյթ են անում։ Ոչ, ես չեմ նեղվում, որովհետև այդ ես երբեք չեմ հասկացել այն մարդուն խեյթ անում, եթե ինձ օրինակ այս մարդը դուր չի գալի, ուղղակի չեմ նայի, կանցնեմ։ Կամ օրինակ կբլոկեմ, не интересует, չգիտեմ, больше не показывать։ Չգիտեմ, խեն մտնում գրում եմ, որ ես չեմ նեղվում։ Ուղղակի այս վիդեոն երբ ես նկարել էի, стоп, мне неприятно, это ուղղակի թրենդին շատ էր դուր գալի այդ բառը, стоп, мне неприятно։ Դե համար տես որոշեցի նկարել, բայց իսկականում ես թքած ունեմ, ինչքան ուզում եք խեյթից արեք, ինչքան դուք խեյթ եք անում, այդքան իմ վիդեոն ընկնում առեք։ Նենց որ ավելի շատ խեյթ արեք։ Լավ, կոմերը ավելի շատ են, քան խեյթերը։ Ամեն տեղ էլ կլինի մի հատ վատ արտահայտություն, ասեմ, շուն ով կհաճա։ Ուղղակի այդ շանը ուշադրություն պետք չի դարձնել։ Հիմա կարդամ հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը, որ ինձ տալիս են, եղել է վիդեո, որ չուզենալով ես նկարել։ Երևի ոչ, ավելի շատ երևի կարող է օրինակ դպրոցից եկած լինեմ հոգնած, բայց գիտեմ, որ պետք է նկարեմ ու նկարում եմ, դրա համար չգիտեմ, երևի ավելի շատ ոչ, ես իմ ամեն վիդեոները ուզենալով եմ նկարել։ Եթե ես չուզենամ, ես չեմ նկարի ուղղակի։ Հələ որ ամեն ինչ ճիշտ եմ ասում, ես խաբելու բան չունեմ։ Երբևէ եղել ա, որ լացել ես վիդեո նկարելուց։ Այո, եղել է տենց վիդեո, որովհետև այդ վիդեոն երբ իմ մոտ չի ստացվում, ես սենց մի պահ սենց ոնց որ նեղվում եմ, լացում եմ։ Չնայած չի եղել, չգիտեմ ոնց ասեմ։ 100 առաջադրանք վիդեոն լացել եմ։ 100 առաջադրանքը вообще չէր լինում, այդ վիդեոին իմ մոտ գնացել է մեկ օր, ու այդ վիդեոին իմ մոտ լուրջ գնացել է մեկ օր, այդ վիդեոն իմ ամենադժվար վիդեոներից էր, որովհետև այդ 100 թուղթը պետք է նկարել, գրել, կպցնել, անընդհատ ընկնում է։ Ուղղակի այդ վիդեոն գժանոց էր, համար հա լացել եմ։ Ո՞րն է քո իմ սիրելի վիդեոն։ Սուտա, որովհետև հենց ուժեղ չեմ լացել, հենց չի, հենց նեղվել եմ երևի։ Սենց կարելի ասել։ Ուղղակի սենց մի բան լացում եմ, սենց քիչ ստացվում ու սենց ուժ եմ հավաքում, հելնում անում եմ, դրա համար ահա ճիշտ է, ավելի շատ լացել չի իմ համար։ Երբևէ ուզեցել ես շնչես ալիքը։ Չգիտեմ։ Երևի հա, եղել է մի պահ, երբ ուզեցել եմ ջնջեմ, բայց հիմա արդեն քանի որ 5 ադրբեջանորդ եմ, արդեն իմ մոտ ամեն ինչ լավ ստացվում է, ու ես արդեն հաստատ հիմնական ավելի, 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 հիմա արդեն սպասում եկեք լինելու 10,000 բաժանորդ, իսկ բաժանորդ կլեք հենց հիմա ալիքի, ինչ անիծել եմ։ Երբևէ ուզեցել եմ ջնջեմ, հա, եղել է։ Եվ վերջին հարցը, որը ձեզ ամենաշատն է հետաքրքրում։ Սիրահարված եմ։ Ոչ, ես ասում եմ, որ ոչ, ես սիրահարված չեմ, եկեք հիմա արդեն ստեղծենք այդ։ Դե ինչ, այսքանն էր այսօրվա վիդեոն, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, անպայման հաջողություն։ Ձեր հետ էր Մաշան։